Բարև ձեզ։ Դոկտոր Սեմը այսօր հյուրընկալել է Վիտրոմետ վերարտադրողական առողջության կենտրոնի հոգեբան Սոֆիա Վարդանյանին։ Բարև ձեզ, Սոֆիա։ Բարև ձեզ։ Այսօրվա մեր զրույցի թեման է հոգեբանական անպտղություն։ Այսպիսով ձեզ կխնդրեմ ներկայացնել ինչ բան է հոգեբանական անպտղությունը, երբ եւ ինչու է ի հայտ գալիս։ Հոգեբանական անպտղությունը կարող է առաջանալ զուտ շատ ցանկանալու արդյունքում, այսինքն շատ եմ ցանկանում երեխա ունենալ, եւ եթե ամուսնանալուց հետո մի քանի ամիս ապրելուց հետո երեխա չի լինում, այսինքն չի լինում սպասված աղիությունը, որը մենք ենթադրել ենք մեր ամբողջ կյանքի ընթացքում, այսինքն ամուսնությունից հետո, որ մենք պետք է ունենանք աղիություն, հա, պլանավորված աղիություն, ապա այս դեպքում սկսվում է յուրաքանչյուր կնոջ մոտ շատ դեպքերում պանիկա, այսինքն կամ էլ շատ մեծ ցանկություն, մեծ կենտրոնացվածություն հղիանալու գործընթացի նկատմամբ։ Իսկ ֆիզիոլոգիական հիմքերի հետևանքով հոգեբանական խնդիրները ոնց են ի հայտ գալիս։ Մեկ տարվա ընթացքում, երբ որ զույգերի մոտ հղիություն չի տեղի ունենում, նրանք դիմում են բժիշկների, եւ երբ իրենք հայտնաբերում են, որ բժիշկների միջամտությամբ, օգնությամբ, որ իրենք ունեն որոշակի խնդիրներ վերարտադրողական ֆունկցիաների հետ, որոնք պատճառ են իրենց երեխա չունենալուն, ապա այս դեպքում իրենց առաջին արձագանքը դա շոկն է, որովհետև միջև այդ ոչ մեկ չի ենթադրում, չի պատկերացնում, որ ինքը կարող է ունենալ նմանատիպ խնդիր, հա, եւ սա շոկ է։ Շոկը դա հոգեկանի պաշտպանիչ մի հատ ֆունկցիա է, որի ընթացքում մարդը սկսում է հարմարվել խնդրային իրավիճակին, բայց երբ որ շոկային իրավիճակը երկարատև է պահպանվում, ապա դա մարդկանց մոտ անկոմային վիճակների կարող է բերել, եւ դրա հետ մեկտեղ կարող է շոկից հետո տեղի ունենում կամ հարմարում կամ ժխտում, խնդրի ժխտում, իսկ խնդրի ժխտումը եթե լինում է երկարատև, մարդիկ ունենում են շուտ ժամանակի կորիստ, այսինքն նրանք չեն ընկալում, որ կա խնդիր, որ խնդիրը պետք է լուծել, այսինքն բժիշկների պետք է հայցելեն, պետք է բուժման գործընթաց անցնել, իսկ եթե որ ժխտողական դիրքորոշում ունեն, հա, այդ խնդրի նկատմամբ, ապա իրենք մտածում են, որ դա ժամանակի ընթացքում կլինի, իսկ արդյունքում իրենք գալիս են մի քանի տարի հետո, գալիս են այն բանին, որ իրենք ունեցել են ժամանակի կորուստ, այսինքն այն ժամանակ, երբ որ կարող էին որոշ գործընթացներով ավելի հեշտ այս խնդիրը լուծել, իրենց հոգեբանական խնդրի արդյունքում, հա, հետևանքով իրենք այսօր ավելի մեծ գլոբալ խնդիրի առաջ են կանգնում։ Դրանից հետո, ժխտումից հետո մարդկանց մոտ որոշների մոտ լինում է եւ չարություն, այսինքն չարություն աշխարհի նկատմամբ, անհանդուրժողականություն, ինչի պետք է ինձ հետ սա լիներ, ինչով եմ ես մեղավոր։ Հետո այստեղ շատ հանդիպում ենք եւ մեղքի զգացողությունը, հա, որը շատ ավելի տիպիկ է այն մոտ է այն մարդուն, այն զույգերից այն մեկին, ով վերարտադրողական խնդիրը ունի, իսկ կանանց մոտ ավելի շեշտավորված, ավելի արտահայտված է, այսինքն կինը ունի մեղավորության զգացողություն իր սուգընկերոջ նկատմամբ, ես պատճառ եմ, ես մեղավոր եմ, որ ինքը երեխա չունի տարիներ շարունակ, ես մեղավոր եմ իմ ընտանիքի առջև, որ տարիներ շարունակ ես չեմ կարողանում թորնիկ պարգևել իրենց, հա, սրանք այնպիսի հոգեբանական խնդիրներ են, որոնք մարդը պետք է կարող է զգալ, կարող է ընկալել, բայց եթե դա պետք է երկար շարունակական չլինի, պետք է կարողանալ այդ հոգեվիճակից օգնության միջոցով, հա, սեփական ուժերի իմ մոտիվացիան ակտիվացնելով, հա, այս նմանատիպ մտքերից, հուզական այդ զգացական այդ վիճակներից դուրս գալ, որպեսզի խորը հոգեբանական ստրեսային վիճակների մեջ, հա, չընկնենք, ինչի, որովհետև բուժման ընթացքը յուրաքանչյուր մարդու համար, երբ որ ինքը բժշկի անում, դա բոլորի համար ստրեսային է, հա, առավել եւ եթե հարցը գնում է նմանատիպ կարևորագույն խնդրի մասին, յուրաքանչյուր մանիպուլյացիա, հա, յուրաքանչյուր բուժման գործընթաց, սա ստրեսային է եւ տղամարդու եւ կնոջ համար, որովհետեւ նրանք բժշկի հետ քննարկում են, անկախ նրանից, որ գիտակցում են բժիշկ լինելու գործոնը, քննարկում են իրենց սեռական կյանքը, իրենց սեռական ակտիվությունը, այսինքն այնպիսի ինտիմ
հարցեր, որոնք ոչ մեկ չի ցանկանա բարձրացնել եւ այնտեղ դուրս են գալիս եւ այնպիսի կարող են դուրս բերվել այնպիսի թույլ կողմեր, հա, օրինակ տղամարդու մոտ ֆունկցիոնալ ինչ որ վերարտադրողական ֆունկցիաների ինչ որ խնդիրներ սերմի տոկոսի չեցումից դա տղամարդու համար տղամարդու սեռականությունն ու իր անձը դա մի ամբողջության մեջ է ընկնկալում, դա մեծ տրավմա է տղամարդու համար, իսկ քանի որ շատ դեպքերում երկար հետազոտությունների արդյունքում նոր տղամարդուն են որոշում հետազոտեն, այսինքն տղամարդը անգամ այդ խնդիրի առջև կանգնելուց շատ դեպքերում ինքը մտածում է, որ իր գործոնը չի պատճառը, բայց երբ որ ինքը ի հայտ է բերում, որ իր համար որ չէ, 10 տարի շարունակ ինֆակտներն է եղել, իմ առողջական գործոններն են եղել խնդիր, դա իրականապես մեծ ստրես է. Եվ այս բոլոր գործոնները իրականում ավելի մեծ որոշիչ պատճառ կարող են հանդիսանալ հոգեբանական անպտղության։ Շնորհակալ եմ, դուք խոսեցիք հոգեվիճակի մասին, թե ինչ հոգեվիճակում է գտնվում հիմնականում կինը, երբ տարապում է անպտղությամբ, եւ ինձ մոտ հարց ծագեց, երբ է ախտորոշվում, որ իր մոտ ամեն ինչ ֆիզիոլոգիապես նորմալ է եւ կարիք կա հոգեբանի դիմելու, ինչ հետազոտությունների արդյունքում է դա պարզ լինում։ Երկու կողմն էլ ոչ մի խնդիր չունի, հա, կին թե տղամարդ, անգամ համատեղելության այդ խնդիր չկա, գույցունի անհամ չգիտա չբացահայտված գենեզի անպտղություն։ Եվ ստատիստիկ տվյալներով համաշխարհային մոտ 30%-ը դա գործոն հոգեբանական գործոններն են պատճառը։ Այսինքն, որպես այդպիսին կարծում եմ, որ յուրաքանչյուր այցելու, որը ունի վերարտադրողական ֆունկցիաների հետ նմանատիպ խնդիր, այսինքն խնդիր, որ պատճառ է դառնում անպտղության, հա, այստեղ չի կարող մեկի մոտ մի քիչ շատ, մեկի մոտ մի քիչ ավելի քիչ, բայց հոգեբանական գործոնները չեն կարող դառնալի չլինել յուրաքանչյուր մարդու համար, որովհետև մենք որպես տեսակ, հա, բոլորի տարբեր ենք, բայց որպես այդպիսին մեր յուրաքանչյուրի համար այս խնդիրը ինձ թվում է գտնվում է որոշակի հավասարազոր մակարդակում։ Ստացվում է այնպես, որ երբ զույգերը տեղեկանում են անպտղության մասին, իրենց մոտ սկսվում է հոգեբանական խնդիրներով, ստրեսային, դեպրեսիվ շրջան, եւ ինչպես նշեցիք, դա կարող է հետագա անպտղության բերել։ Բարդություններ կարող է, այսինքն դա էլ նույնպես կարող է խանգարող հանգամանք, հավելյալ խանգարող հանգամանք լինել, այսինքն դա գումարվում է, հա, իրականում կյանքում ոչինչ միանշանակ չի, կան մարդիկ, որոնք հղիանում են, հղիություն են գրում, տանում են եւ առողջ բալիկ են ունենում այնպիսի իրավիճակներում, պայմաններում, հա, բայց որպես այդպիսի անգամ բժիշկները, չէ, ցույցում են, որ չի կարելի հիվանդանալ, անգամ գրիպով հիվանդանալ եւ այլն եւ այլն, բայց կան կանայք, որոնք հիվանդանում են եւ փառք աստծո առողջ երեխաներ են ունենում, որպես այդպիսին կարծում եմ, որ դա բոլորի վրա տարածել այդքան էլ ճիշտ չի լինի, այսինքն շերտը դնել եւ ասել, որ դա միանշանակ 100%-ով եւ այլն եւ այլն, բայց կան մարդկանց մի խումբ, որոնց համար իրականում դա կարևոր նշանակություն ունի։ Բոլորս էլ լսել ենք, որ երբ որ որևէ մեկը մեր հարազատներից, բարեկամներից տարապում է անպտղությամբ, բոլորը իրենց իրավունք են վերապահում, ինչ որ խորհուրդներ, ոչ ավանդական ճանապարհով բուժում, անգամ խորհուրդ են տալիս որևէ ծովային երկիր գնալ։ Ես արդեն ձեր զրույցից հասկանում եմ, որ ինչ որ չափով ճշմարտություն կա այդ ամենի մեջ, եւ ինչքանով է դա ճիշտ, ու նաեւ պահելով մեր հաղորդման ձևաչափը, խնդրում եմ ասեք այն բոլոր հիմնական սխալները, որ թույլ են տալիս մարդիկ, երբ ունեն անպտղության խնդիր, եւ այդ խնդիրը հոգեբանական է։ Գիտեք, իրականում ուղղորդումը անգամ հեքիմների մոտ են տանում, բախտագուշակների մոտ են մարդիկ գնում, ինքնական, անգամ դա հարկավոր չի, ինչ որ մեկը դա ուղղորդի իրեն, հա, բայց այս ամեն ինչը ժամանակի կորուստ։ Շնորհակալ եմ, Սոֆիա, հիշեցնեմ, որ մեր հյուրներ հոգեբան Սոֆիա Վարդանյանը, շատ շնորհակալ ենք հետաքրքիր զրույցի համար։